Կիևի շրջանում ուղղաթիռ ռեկորդ ծամել, որում եղել են Ուկրաինայի ներքին գործերի նախարարը եւ նրա տեղակալը, նրանք մահացել են։ Հայտնում է ներքին գործերի նախարարությունը, ընդհանուր առմամբ կա 16 զոհ, այդ թվում 2 երեխա։ Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարը հանդիպել է Թուրքիայի արտգործնախարարի հետ, քննարկվել են տարածաշրջանային եւ երկկողմ հարցեր։ ՆԱՏՕ-ի բարձրագույն ռազմական մարմինը ռազմական կոմիտեն կհանդիպի Բրյուսելում հունվարի 18-ից 19-ը, հայտարարել է Հյուսիսատլանտյան Դաշնքի շտաբը։ Պայթյուն է որոտացել Ստոկհոլմի կենտրոնում, միջադեպը տեղի ունեցել առավոտյան, հայտնում են տեղական ԶԼՄ-ները, զոհերի եւ վիրավորների մասին տեղեկություններ չկան։ Ռումինիայում ժամանակավորապես տեղակայված ՆԱՏՕ-ի 3 հետախուզական ինքնաթիռներից 2-ը ժամանել են Բուխարեստի մերձակայքում գտնվող ավիաբազա, որտեղ թռիչքներ են իրականացնելու ռազմական դաշինքի սահմանների մոտ ռուսական ռազմական ավիաընկերությանը հետևելու համար։ Եվս մեկ ինքնաթիռ կժամանի ավելի ուշ։ Քաբուլի հագուստի խանութներում թալիբները վաճառողներին ստիպել են մանեկենների գլուխները փաթաթել կտորե կամ սև պոլիեթիլենային տոպրակներով ու փայլաթիթեղներով համաձայն թալիբների առաքինությունը քարոզելու եւ արատավորությունը կանխելու հարցերով նախարարության ցուցումների։ Ավելի քան 12 մարտ է վիրավորվել Ֆլորիդայում Մարտին Լյութեր Քինգի օրվան նվիրված ավտոշոուում տեղի ունեցած փոխհրաձգության եւ ծեծվրտուքի հետևանքով։